Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սեպաստիո բնակիչները կբանչեն վերականգնել 4600-ամյա հնամենի ժայռափոր գացարանները։ Դիկրանագերդի Սուրբ Կիրագոս հայկական եկեղեցու վերանորոգման աշխատանքները սկսած են։ Հայաստանի մեջ 2019 թվականին 440 կիլոմետր ճանապարհ կառուցվել է։ Թուրքիան գտնլայնի ռազմական ներկայությունը տարածաշրջան են ներս։ Հայաստան համահայկական հիմնադրամը գսադարել Լիբանանի հայկական գրթական հաստատություններուն։ Այսօր Հրանտ Մաթևոսյանի հիշատակի օրն է։ Արեմեդյան Հայաստանի Սեպաստիո նահանգի Զարակավարի թ. Թյուրքե Քյուղի 4600-ամյա հնամենի ժայռափոր գացարանները հնարավոր է, որ վերականգնվին դեղի բնակիչներու պահանջով։ թ. Թյուրքե Քյուղի հյուսիսին և հարավարե մուտքին գտնվող այդ մոտ 100 քարայրները ենթադրաբար կառուցվել են շուրջ 4000 տարի առաջ։ Կառանցավներու մեջ առկա են գացարան, հիշեցնող փոքր սենյակներ, որոնք ամենայն հավանականությամբ նախ օգտագործվել են հռոմեական ժամանակաշրջանին։ Քյուղի հյուսիսին դեղաթրված քարայրներու մեջ նկատելի են խաչի նշաններ, որոնց մեյելելով կենթադրվի, թե այդ գացարաններու մեջ փնագեր են նաև առաջին քրիստոնյաներ։ Հայտնի է, որ այս քարայրներու մեջ ամենավերջին ժամանակին ապրել են հայերը։ Քյուղի բնակիչները կցանկանան, որ քարայրներու աստիճանները ավելի լավ կառուցվին և այս քարանցավները բացվին զբոսաշրջիկներուն առջև։ Մեգամիս առաջ մեկնարկել են Դիկրանագերդի կենտրոնական Սուրբ Շրջանին գտնվող Սուրբ Կիրագոս հայկական եկեղեցու վերանորոգման աշխատանքները։ Գնահատեսվի, որ վերանորոգման աշխատանքները ավարտվին 2020 թվականի վերջին, ավելի վաղ 2011 թվականին երկարադև լքվածությունն ետ եկեղեցին վերանորոգվեր և վերապացվեր էր եկեղեցու հիմնադրամի և Դիկրանագերդի քաղաքաբեդարանի ֆինանսավորմամբ։ Սակայն 2015 թվականի վերջին և 2016 թվականի առաջին կեսին Սուրի մեջ տեղի ունեցած փախումների ընթացքին և անոնց մեջ ետք եկեղեցին հայտնվել էր գիսավեր վիճակի մեջ։ Շինության բադերուն խոշոր անցքեր քոյացեր էին, տանիքը վնասվել էր։ Միջին Արևելքի ամենամեծ հայկական եկեղեցին համարվող Դիկրանագերդի Սուրբ Կիրագոս եկեղեցին կառուցվել է 1376 թվին, ան գտնվի քաղաքի կենտրոնական Հայաշատ Ֆաթիհ Փաշա թաղամասին մեջ։ Հայաստանի Հանրապետության մեջ 2019 թվականի նոյեմբեր ամսվա թրությամբ կառուցվել և հիմնանորոգվել է 330 կիլոմետր ճանապարհ, ինչպես նաև վարգային ծրագիրներով հիմնանորոգվել է ևս 110 կիլոմետր ճանապարհ։ Արմենպրեսի փոխանցման հասոր մասին Facebook-ի իրեջին քրարերը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ այս տարի կառուցվել է շուրջ 440 կիլոմետր ճանապարհ, փաստացի մեկ տարվա ընթացքին կատարվել է այնքան աշխատանք, որքան նախկին ժամանակը կատարվեր 5 տարվա ընթացքին։ Պետք է հատուկ ընդգծել, որ նախորդ տարիներու համեմատ էականորեն նվազել է ճանապարհներու հիմնանորոգման ինքնարժեքը, քրել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Մինչև վերջերս թրքական բանակի ներկայությունը կսահմանափակվեր միայն թուրքական սահմաններու մեջ, բացառություն կգազմեն, քանի միջազգային առաքելություններ և ժամանակավոր առաքելություն Գիբրոսի մեջ։ Ներկայիս թրքական զինուժը կգործե տարածաշրջանի շարքը երկրները ներս։ Անցյալ ամիս Անկարան կդրուկ հայտարարեց, որ Լիբիո ազգային միասնության կառավարության հետ պայմանագիր կնքեր է ձովային սահմանազատման վերաբերյալ, ինչպես նաև անվտանգության համագործակցության մասին համաձայնագիրը, որ թույլ կտա անոն ցուցաբերելու հնարավոր ռազմական օգնություն։ Միջերկրական ձովի արևելքի նոր լարվածության ֆոնին հյուսիսային Գիբրոսի թրքական հանրապետությունը թույլ տվել է Թուրքիային օգտագործելու իր օդանավակայանը անօթաչու ինքնաթիռներու գործունեության համար։ Հայդարարության մեջ հյուսիսային Գիբրոսի թրքական հանրապետության վարչապետն է սերևոր կառավարությունը հավանություն տվել է Թուրքիային քեչի տկալ է օդանավակայանեն անօթաչու ինքնաթիռներ թռցնելուն։ Թրքական հետախուզական անօթաչու թռչող սարքերը պատասխանատու պիտի թարնան Գիբրոսի հունական մասի, Հունաստանի, Եգիպտոսի և Իսրայելի բոլոր գործողությունները վերահսկելու համար։ Բացի հետախուզական այդ անօթաչու սարքերեն, Թուրքիան ունի նաև իր ռազմանավերը միջերկրական ձովին վրա։ Թրքական բանակը դարիներ շարունակ վերահսկեր Փաչիկա նահանգի ռազմակայանը հյուսիսային Իրաքի Նինուիե նահանգի մեջ։ Այս տարիներու ընթացքին Թուրքիան այդ տարածաշրջան ուղարկել է հազարավոր զինվորներ և դասնյակ հրասայլեր և ռազմական փոխադրամիջոցներ, շարունակելով իր ռազմական ներկայությունը բավանել Իրաքի մեջ։ Հակառակ Բաղդադի ընդդիմության 2016-ին Թուրքիա կառավարությունը առաջին անգամ իր զորքերը ուղարկեց Սուրիա, Դաեշի և քրդական ազգային ինքնապաշտպանության ջոկատներուն թեմ իրականացված ռազմական գործողության շրջանակներուն մեջ։ Այնուհետև թրքական բանակը հետս հետ ընդլայնեց իր ներկայությունը Ջարապլուսի, Դաբեքի և Ալբաբի մեջ, իսկ Աֆրինի և անոր շրջակայքին մեկնարկեց Ցիթենի ժողովրդական գործողությունը ընդդեմ սուրիական քրդերուն։ 2019-ի հոկտեմբերի 9-ին Թուրքիան սկսեցավ լայնածավալ խաղաղության աղբյուր գործողությունը, որը ընդգրկեց Ռասել Այն և Թալաբյա շրջանները։
Այս գործողությունը սկսել է 3 ամիս անց Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարեց, որ իր բանակը պիտի չհեռանա այս շրջանեն, մինչև բոլոր օտար երկրազինվորներ ամբողջական թույլ սպերումն ու Սուրիա ճգնաժամի կարգավորումը։ Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկ Արշամյանը կգտնվի Բեյրութի մեջ հատուկ առաքելությամբ։ Անլիբանանի ազգային առաջնորդարանի միջոցով հայկական 18 գրթական հաստատություններում փոխանցել է 150 000 ԱՄՆ դոլարի նվիրատվություն, որուն 50 000-ը նվիրել է Արցախի կառավարությունը։ Այսպիսով գզորակցինք համայնքին ու նաև կոչ կնենք համայն հայության ուշադրությունը փևերելու այս տակնաբին ուղղանկնելու Լիբանանի հայ համայնքի կողքին, ինչպես Արմեն Փրեսի դեղեկացուցին Հայաստան համահայկական հիմնադրամեն նշել է Հայկ Արշամյանը։ Այս իրավիճակին, երբ Լիբանանի հասարակական տնտեսական տակնաբին պատճառով Լիբանանահայությունը գթիմակրավե տնտեսական ծանր պայմաններ, ծեր զորակցությունը գերաշխավոր է հայ թբրոցի հայեցի դաստիարակության և հայաբահպանման նվիրական առաքելության անընդմեջ շարունակությունը, ասել Լիբանանի հայոց առաջնորդ Նարեկ Արքեպիսկոպոս Ալեմեզյանը։ Ճշմարտությունը քոնն է, հաղթանակը քոնը, աբական քոնը, ճշմարիտը դու ես, հաղթողը դու, աբակայի դերը դու, Հրանտ Մաթևոսյան։ Դեկտեմբերի 19-ը հայ արձակագիր հրապարակախոս Հրանտ Մաթևոսյանի հիշադակի օրն է, ծնած է 1935-ի փետրվարի 12-ին Ահնիցոր գյուղին մեջ։ Առաջին գործը եղած է Ահնիցոր ակնարկը, իսկ ժողովածուն օգոստոսը, որ լույս տեսած է 1967-ին, այնուհետև դպագրել է ծառերը ժողովածուն, «Մենք ենք մեր սարերը», «Գենթանին ու մեր յալը», «Աշնան արև» և այլ գործեր, ինչպես նաև «Ալխո», «Նարինջ զամպիկը», «Կանաչ դաշտը», «Պատմվածքները», «Կոմեշը», «Դերը», «Անցրևած ամբեր», «Վիպակները»։ Արձակագրի երկերուն հիման վրա և անոր սենարներով հայ ֆիլմ կինոստուդիայի մեջ նկարահանվել են «Մենք ենք մեր սարերը», «Օգոստոս», «Աշնան արև», «Դերը քեղարվեստական ֆիլմերը», «Մեծ աշխարհի մեկ անգույնը», «Չեզոք կոդի», «Մեծամոր» և այլ գործեր բեմադրվել են թատրոնի մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Դիքրան Մանսուրյանի «Աշնան արև» ստեղծագործությունը։Դեսահրովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության բաստունական կայքէջն։ Մնացեք խաղաղությամբ։